Գենացվալ է բիջո, ինչ ուզում ես ասա։ Գենացվալ է խինկալին, ութիվնիզի խինկալին, լրիվ նույննա։ Է, ոնց նույնը չի, ստեյպովրն էլ ավրացի, այ քեզ բան։ Կամարջոբա, ես դեր Գագիկ Մամուլյանն եմ, իսա մենյուեմի համեղ վլոգը, հաց պանիր կանաչի անունով։ Անցյալ թողարկման ժամանակ մենք հավտեսեցինք ճապոնական խոհանոցից մի պատար։ Իսկ հիմա ժամանակն է վերադառնալու մեր Կովկասյան լեռնային տարածաշրջան և փորձարկելու վրացական խոհանոցի համն ու բույրը։ Հարևան ունենք, աշխարհը չունի, էլ չեմ ասում ինչքան ենք իրար սիրում։ Ամեն ամառ ընտանիքներով հավաքվում ենք, գնում ենք Վրաստան մի հատ մեզ ծովում թրջենք, խինկալի ուտենք գանք։ Փառք Աստծո, ժողովուրդ ջան, գենացվալ է ու մենյուի շնորի Վրաստան գնալ պետք չի։ Տունը դիվանին նստած պատվիրում ես վրացական խինկալին գալիս է։ Здравствуйте, шеф-повар ресторана Генацвале, Сосо Мамулашвили. Мамулашвили? Мамуля! Мамулашвили? Опа! Дядя, а чем отличаются армянские хинкали в Генацвале от грузинских? Ну, естественно, наверное, только тем, что это я их делаю здесь. Вот в этом и разница, что делаем хорошие, вкусные. Тясь, давай научи меня, как готовить хинкали. Не вижу в этом никаких проблем. Берем тесто и повторяем за мной аккуратно. С первого раза будет трудновато, но никаких проблем. Положи. И вот, смотри на меня, вот так, внутрь, вот, чуть-чуть внутрь, чтобы складки были бы чуть-чуть равномерные, вот, теперь это внутрь задвинь вот это тесто, вот так, смотри, вот, открываешь лишний кусочек, и все. Պարզվում է, միայն Հայաստանում է տապակած խինկալին համարվում առանձին ուտեստ։ Վրաստանում խինկալին տապակելն ունի իր պատճառները։ Այն իրենից ներկայացնում է բավականին բարդ ու աշխատատար պրոցես, որը չեն սիրում խոհարարները։ Բանն այն է, որ երբ սեղանի խինկալին սառչում է, այն թարմացնելու համար Վրաստանում տապակում են ու նորից մատուցում, և տաքանում են և կարծես նոր ուտեստ լինի։ Իսկ հայերը համապատվիրում են որպես առանձին ուտեստ, որի համար նախ պետք է եփել սովորական խինկալին, թողնել սառչի, հետո հաթաթ տապակել։ Сигареты, сигареты! Убери, нельзя! Около мангала никак есть сигареты. На кухне нельзя. Это вот, вот, вот это хорошее дело. Вот за это сейчас это нам можно. За нас генацвале. За нас, Саватан. She carries the roll and she says, suddenly till the sun. Բոլորս է խինկալի ուտելուց ունենք մի խնդիր. Ինչպես կծենք խինկալին, որ հյութը չթափի? Ես ունեմ դրա համար մշակված հատուկ տեխնոլոգիա. Ձողիկ! Այսօր վրացական խոհանոցի աջապսանդալում փորձեցինք ձեզ համար բացահայտել մի քանի խոհարարական գաղտնիք մեր գործընկերոջ կողմից։ Եթերում հաց պանիր չքմեռուլի, հաց պանիր կանաչի բլոգներ։ Սյո։ Սյո։ Բա որ ասում էի, որ ստեղ խինկալին ու Վրաստանի խինկալին նույնն է։